Հարգելի հետևորդներ, դե հռոմ վերջապես մենք մի քիչ երկար փնտրտուքներից հետո մեր հայկական եկեղեցին գտանք, ասեմ ինչի երկար, որովհետև նավիգատորը հենց իր մուտքի մոտ չէր բերում, բերում էր այն զուգահեռ ուրա, այնա։ Այս զուգահեռ փողոցի մոտ էր բերում նավիգատորը մինչև այնտեղ ու իջնում էր շենքը չէր երևում, նոր ոչինչ, մի քիչ փնտրտուքներից հետո մի քիչ վազվզելուց հետո մի ձև գտանք, հիմա իմ հետևում հենց եկեղեցու շենքն է։ Հեսա պատտեմ գնամ համ ցույց տամ, համ երկու խոսք էլ ասեմ եկեղեցու մասին։ Ափսոս, շատ ափսոս, որ ճիշտ է գրածեր մինչև ժամը 1-ն է բաց այսօր, բայց եկանք փակ է։ Դռները փակ են, սա հենց եկեղեցու տարածքը, ճիշտ է, դուք դրսից նայում եք, մեր հայկական եկեղեցիների շենքերին ընդհանրապես ընդհանրություն չունի, բացատրեմ ինչու, որովհետև այս շենքը եղել է հենց իտալական եկեղեցու, այս հենց շենքը ինչ-որ 17-րդ, 18-րդ դարում տվել են հայերին, ճիշտ է, ներսում ասում է արդեն ինտերիերը հայկական է, արված, բայց դե չհաջողվեց մտնել ներսը, մի հատ դրսից նկարեմ այս շենքը, уважаемые подписчики, это армянская церковь в Риме. Архитектурно она не похожа на армянские церкви, потому что она была итальянской, потом то ли в 17, то ли в 18 веке передали армянам, но внутри интерьер армянский, ага. Սուրբ Նիկողոս 1602, հենա գրած 1602 թվին։ Մուտքը սա է, դե վերանորոգման աշխատանքն են ինչ-որ գնում, բայց գրած էր, որ մինչև ժամը 1-ը բաց է, հիմա 12-ն է, բայց փակ է, լավ, ափսոս, շատ ափսոս։ Ուզենայինք մի հատ մեջը մտնել, չստացվեց։ Մեկ էլ հարևանությամբ, այսինքն դե մեր ավանդական խաչքարն է տեղադրած։ Во дворе стоит такой хачкар. Вот уже цветы поставили. Значит, церковь действует. Стեղինչա, սա էլ վարժարանը։ Հեսա մոտ տանը։ Ափսոս, շատ ափսոս, լավ, ոչինչ։ Հեսա մի հատ երկու հատ էլ ֆոտո անենք, ֆիքսենք մեր մեքենան հայկական եկեղեցու մոտ, ափսոս, շատ ափսոս, որ բաց չէր։ Շարունակենք մեր ռիմսկի կանիկուլ, ինչպես ասում են, Հռոմով մի քիչ շրջագայինք, դե հերթի տակ հիմա Կալիզեին է, անենք մեր մեքենան ընդ է ֆիքսենք։